Այսօր մենք կքննարկենք, թե ինչպես Բարսելոնան պարտվեց իր դաշտում Ատլետիկոին Չեմպիոններ լիգայի 1/4 ֆինալում։ Գնացինք։ Բարսելոնան պարտվեց 2-0 հաշվով Ատլետիկոին Կամպ Նոյում եւ մի շաբաթից գնալու է Մետրոպոլիտանո հարցերը լուծելու եւ ռեմոնտադա անելու։ Հիմա կխոսենք այս խաղի մասին եւ ես կասեմ, թե ինչ շանսեր ունի Բարսելոնան անցնելու։ Ընդհանրապես խաղը Բարսելոնայի համար շատ լավ էր ելնում, որտեղ Ատլետիկոն շատ քիչ պահեր ուներ գոլ խփելու։ Ինչը որ խփում էր Ժոա Գարսիայի Սեյվովիչը պահում էր։ Բարսելոնան լիքը պահեր ուներ խփելու, նույն Ռեշֆորդը լիքը պահեր ուներ, Յամալը, բայց Նեուդաչա ոչ մի բան չկարողացան խփել։ Առաջին թայմում լիքը պահեր կային, որտեղ կարելի էր Ատլետիկոին նակազած անելու հեշտ ու հանգիստ հաղթել այս խաղը, բայց ne судьба, видимо, ne судьба, Եվ առաջին թայմի վերջում Յամալը գնում է աբվոտկի, Յամալի մոտից գնդակը խլում են, Կունդեն ու Էրիկ Գարսիան կայսեն պաստրախովկի Յամալին, չեն կարողանում խլել, Ցենտրալ պոզաշիտայում զոնաներ առաջանում, որտեղ առաջ անցնում Ատլետիկոյի խաղացողը, պասա տալի դեպի Ժուլիանո Սեմիոնե, օթային Կուբարսին ոտքով կպնում է Ժուլիանո Սեմիոնեին, սկզբում դեղին քարտ ասանում, հետո կարմիր։ Ինչ կարող եմ ասեմ ես սուդեստվայի մասին, մինչև այդ Կոկեն ուներ դեղին քարտ ու պատկատով տվեց Յամալի ոտերը ջարդեց։ Հարցն այն է, թե խի այդտեղ ոչ մի դեղին չի տալի, որտեղ ինքը ցելենապրալինը գնդակին չի խաղում ու գնում է հատուկ ոտքերին խփելու։ Դա մեկ հարց, որը ինձ ամենասկզբից է հետաքրքրում։ Դա մինչև կարմիր քարտ, իսկ կարմիր քարտից հետո կխոսանք երկրորդ թայմում։ Այդ կարմիր քարտը, գիտեք ոնց է, 50-50 է կակբուտը։ Ժուլիանո Սեմիոնեն ոնց որ հատուկ ոտքը հետ տանի, որ ոչ թե գնդակը կասեցնի, այլ նենց անի, որ Կուբարսին կպնի իր ոտին ու նենց հանգնում, ոնց որ իրան 3 մետրոն ծամբալը տվելա բեյնին ու ցբխվել է։ Եկեք ճիշտ խոսանք, գնդակը իր կոնտրոլի տակ չէր։ Գնդակը իր ոտքերի տակ չէր, գնդակը իր դեմը չէր։ Գնդակը հետևի մասում է ու գնդակը իրան անցնում է դեպի ուժը Ժուլ Կունդե ու ընդ Ալվարես կամ Լուկման։ Այդքանը հասկանալով կարելի էր դեղին քարտ տալ։ Գնդակը Ժուլիանո Սիմեոնեն պյատկով չէր կասացնելու։ Դա հասկանալի է ու դա անհնար է կասեցնել գնդակը։ Եթե գնդակը լիներ Ժուլիանո Սիմեոնեի մոտ ոտքերի մեջ կամ ինքը դրիբլինգ աներ դրանով ու այդ ժամանակ Կուբարսին այտենց ֆոլ աներ, ես կասեի, հա, ֆոլ է, բայց գնդակը Կուբարսի ու Սիմեոնեի ոտքերի մեջ է։ Ասենց իրանք վազում են, գնդակն է այստեղ է։ Ու էդիում գնդակն է հիմա։ Ոչ մեկի, այսինքն դա ֆոլ չկա, փաստացի։ Ֆոլ կա, բայց դեղինի է, կարմիրի չի, որտեղ գնդակը իր մոտ չի, ինքը չի կասեցնում գնդակը, ինքը չի կարա տեից գնդակը կասեցնի։ Ինչը կախված այդ պահին, ես չեմ կարծում, որ ճիշտ է դա կարմիր քարտ տալ, բայց ուժը տվել են, կապուտը, կարելի է հասկանալ խի են տվել, բայց կոնկրետ իմ համար դա կարմիր քարտ չկար։ Դա ինչպես միշտ Ալվարեսը մի հատ պատահական գոլ կխփի, տարին մի անգամ դա ստաբիլ է, ինքը պրոստը 20 խաղի հետևից գոլ չի կարող խփի, ելում դեմ պիտի տենց գոլ խփի, դա մոլոդեց էլի, դա ապրի ինքը, դա ապրես էլի, դա ռադետ քաշ яра։ Ես բան չունեմ ասելու, ահա որ ես պրոստը զարմանում եմ ոնց կրա ամեն տարի նույն զիբիլությունը լինի, ամեն տարի մեր պաշտպաններից ինչ որ մեկը կարմիր քարտ ստանա, ու այդ կարմիր քարտի պատճառով մենք մի հատ մեծ կոդրվենք։ Գոլ ենք ուտում 1-0 հաշիվ, գրում ենք երկրորդ թայմ, երկրորդ թայմը էլի սկսում ենք մենք արձակվել 10 հոգով, փորձում ենք ինչ-որ բան անել, բայց մեզ չի օգնում, մեզ Ռեշֆորդը, պրոստը մենք ունենք երկու հատ լեգենդ, Ռեշֆորդ ու Ֆերան։ Ես չգիտեմ, Ռեշֆորդը պրոստը 4 հատ պահ ուներ, որից 4-ից 0 գոլ խփեց։ Իրականում ամենամեղքը սաստավեց դա Յամալն էր, այսօր ես համաձայն եմ, որ այսօր ինքը շատ լավ խաղաց։ Հա համաձայն եմ, որ ինքը պահերը չի կարող ռեալիզացնի, որտեղ ինքն էլ լիքը տեղեր ուներ, որ պիտի ինքը ուդար աներ։ Տեղեր կա, ոնց որ գիտեք, ինքը չի պատկերացնում, երբ ինքը պիտի ուդար անի եւ երբ պետքա պաս տա, որտեղ հենց իր դեմը մարդը ինքը ուդար անում, հենց իր դեմը մարդ չկա, ինքը պաս է տալի ու տորմուզը ծուռա խփում, դա ստաբիլ է։ Հետո մտնում է Լևանդովսկին, մտնում է Ռաուխոն, մտնում է Ֆերրան տորմուզը, իհարկե ոչ մի բան չեն կարող անեն։ Լևանդովսկին հելնում ավելի ճիշտ մտնում է Ֆերրանը։ Ֆերմինը մտավ ինչ-որ մի հատ կրակ տվեց խաղին ու ամեն գնդակի համար կռիվ արեց, Գավին նույն։ Հա, բայց այն բանը որ անում էր Յամալը իսկականից ոչ մեկ չէր կարող անել այս խաղում։ Այս խաղը իսկականից
Յամալը փորձ ամեն ինչ անում է որ կրենք։ 70 րոպեին մեր լեգենդար Կունդեն ես չեմ ինչ ենք անում, Պեշեխոդի նման քայլում է, պադա չեն անում, Էրիկ Գարսիան ալարում է քայլի առաջ, գնդակի դեմը փագի ու Ժարար Մարտինն էլ Իբրահիմովիչի կարատեից եսիմիջ պրիոմներ անում, բայց չի կարող բայ։ Սորոտը գոլ ախփում 2-0, մենք սկսում ենք էլի հարցակվել, էլի պահեր կան որ կարանք խփենք, բայց չեն կարողանում խփել ու խաղը արդում է 2-0 հաշվով ու հիմա կասենք ամենակարևորին, որը ես չասեցի։ Ամենակարևորը, որը տեսել եմ բոլորը բացի Կովաչից, ես Կովաչի բերանը ջարդ եմ ուղակի, իր ընտանիքը պրոստը ես չգիտեմ իրանք ովքեր են, ինքը պրոստը պիտի կոդրվի, ես չգիտեմ, պետքա սաղ Բարսելոնայի ֆանատներով տանք բերանը ջարդենք, որտեղ պրոստը մարդը ամեն տարի տարբեր ձևի է սուդից անում, ես պրոստը զզվելի է ինքը, ուղակի այսօր ինքը 0 ացենկա պիտի ստանա իր աննասուն ուղիղ տուպոյ շանցնունդ ինչ խո ես չեմ ինչ ասեմ նու պրոստը ես չեմ ուզում ինչ որ վատ բաներ ասեմ վիդեոյում բայց պրոստը ոնց չասել ինչ որ մի բան երբ որ սուդիան պրոստը գնդակը խաղարկում են Ատլետիկոյի ֆանատը ձեռով պահում է գնդակը սկսում է վոլեյբոլ խաղալ գնդակով ոչ բան չի դնում պենալ չի դնում դեղին չի տալի նու պրոստը բես կոմենտարիվ չի կարելի մեղադրել սուդիաներին բայց երբ որ sense բաներ ալնում ոնց նու իսկականից երբ որ լիքը պահեր կան որտեղ ցույց են տալի որ նույն Բրյուգե Աստոն Վիլա խաղի ժամանակ Աստոն Վիլայի վարդներին պենալ են դրել տենց պահերի համար բայց երբ որ Բարսայի դեմ է տենց բաներ չեն դնում ես չգիտեմ եթե պրավիլն կա ինչ կապ ունի ինքը ձեցկի աշիպկա թե չէ Պաուկ ու Բարսին էլ ձեցկի աշիպկա էր կարելի էր հաշվել նու էդի ուղակի բես կոմենտարով մենք ամեն տարի ինչ որ պրոստը ամենը նեվիզուչի թիմն ենք չեմպիոնների լիգա ես բան չեմ կարող ասեմ պրոստը ոնց կարա ամեն տարի նույն զիբիլ լինի պրոստը չգիտեմ չեմ հասկանում չգիտեմ նու իսկ հիմա կարտենք մեր վիդեոն հավատանք որ կկարողանանք ռևանշ անել ու կամբեք ձեզ ամենալավ բաները վիսկա Բարսա վիսկա Կատալոնիա պակա